Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցի աշակերտներից մեկի մայրը ահազանգել էր, որ իր երեխային դպրոցում ծեծել են սկոչով կապել և կտրել նրա թարթիչները։ Երեխայի մոր խոսքով այս դեպքի համար պատասխանատու է դպրոցի տնորենը և դասվարը։ Ոչ մի բռնություն, ոչ մի բան, երեխայի տրամադրությունը շատ լավ, դե նստեցին տանը, հորինեցին ճակերտավոր հեքիաթը, ստեղծեցին իրանց հերոսները, հերոսներին անուններ տված ու պահանջեցին այդ հերոսներին հանել դպրոցից։ Նրանի խոսքով երեխան աննկարագրելի երևակայություն ունի ու շատ են եղել դեպքերը, երբ նա պատմություններ է հորինել աշակերտներին կամ ուսուցիչներին վախեցնելու համար։ Ձերքից բռնում ես, տանում ես ֆիզկուլտուրայի, կարող է ասել իմ ձերքը մի բռնեք, ու ձերքից մեջ ռունկ կան, կպայթի ձեր ձեռքն էլ հետը կպայթի։ Հորդորել ենք, որպեսզի երեխային կտրի հնարավոր մուլտֆիլմերի աշխարից, եթե դա մուլտֆիլմերի աշխարից է, եթե ոչ, ապա այն միջավայրերից, որտեղ երեխան լինում է և որը անդրադառնում է երեխայի և խոսքում և վարքագծում, բավականին վերբալ ագրեսիա է դրսևորվում։ Մանկապարտեզում երեխայի հանդեպ վատ վերաբերմունքի դեպքի մասին այսօր ահազանգել է Կարինե Նիկոյանը։ Կնոջ խոսքով Երևանի 105 մանկապարտեզ հաճախող իր երեխային դաստիարակը վատ է վերաբերվում, քանի որ ինքը հրաժարվել է վճարել ամեն ամիս ծնողների ցավակվող գումարը։ Փորձեցինք կապվել մանկապարտեզի տնորենի հետ։ Մայա Մովսիսյան ներկայացած անձը մեզ հետ զրույցում ասաց. Ես տեղում չեմ եղել։ Իսկ դայեկի հետ կարող ենք խոսել։ Ոչ։ Այդ գումարը, որ հավաքվել է, ինքը ինչքան է նշում, ինչ որ գումարը հավաքվել է, ես ավելացնեմ, ոչինչ չունեմ։ Ձեր մանկապարտեզում գումար չեն հավաքել։ Ոչ, մեր մանկապարտեզում գումար չի հավաքվել։ Տպավորություն է, որ որոշ մանկապարտեզներ վերածվել են համակենտրոնացման ճամբարների։ Ես չգիտեմ դա ինչից է գալիս, գուցե դա նաև դաստիարակների, դայակների, տնորենների ոչ պրոֆեսիոնալ գործողությունների հետևանք է։ Դա այդ զոնայի վերածված մանկապարտեզների գործունեության հետևանք է։ Արայի Քարությունյանը նշեց, որ խնդրի վերաբերյալ արդեն ունի մեծ քանակով հավաքագրված փաստեր, որոնք մոտ ապագայում կհրապարակվեն։ Երբ որ ես հրապարակեմ այդ նյութերը ու այդ փաստերը, դուք կտեսնեք, որ բազմաթիվ են նման դեպքերը, մեկ դեպք չի, երկու դեպք չի, տասը դեպք չի, և ես մոտավորապես մի 50-100 արդեն դեպքերի մասին տեղեկություններ ունեմ, էլ եմ ցավում, որ ծնողները անանուն են դրանց մասին գրում կամ չեն ցանկանում, որպեսզի իրենց անունը հրապարակվի։